Լավ մայկա է։ Ինձ եկա։ Քաղաքն դրանից։ Ոչ, չկա։ Հիմա նկարում ենք մի բան, որից Հայկը գրեթե գաղափար չունի։ Ինչպես տեսնում եք, ես հագել եմ հայկական Նոա ֆուտբոլային ակումբի հուդին եւ հիմա Հայկի համար ունեմ հետաքրքիր հարցեր։ Հայկ, եթե տեղյակ չես, ես հրավիրված եմ Նոայի խաղին, որը որ շուտով պետք է լինի։ Իսկ դու պետք է պատասխանես իմ հարցերին, որպեսզի հասկանանք, դու էլ ես հրավիրվում, թե Դե ես մենակ եմ գնալու։ Նշեմ, որ առաջին անգամ հայկական անկախ պետականության մեջ հայկական ֆուտբոլային ակումբը խաղալու է եվրոպական մրցաշարի փլեյօֆ փուլում։ Դա պատիվ է մեզ համար։ Ես շատ բան գիտեք, որ ֆուտբոլից չգիտեմ, բայց այս ամենում ինձ օգնողներ են եղել եւ հարցերն էլ նրանք են կազմել։ Հարցեր կան ինձ։ Իհարկե հարցեր կան, բա կարող է գիտես մենակ դու պիտի հարցեր ունենաս։ Պատրաստ ես։ Տեսնենք, որ թիմի հետ է Նոան խաղացել իր պատմության առաջին եվրագավաթային խաղը։ Չգիտեմ։ Չեմ գիտեմ։ Իլուց։ Շատ։ Այո։ Ես փոզում եմ, որ դու պիտի ոչ։ Չէ, իրոք այդ մեկը չգիտեմ։ Չգիտես, Նոան առաջին անգամ չգիտես ում հետ է խաղացել։ Եվրագավաթային իր առաջին հանդիպումը։ Հա, չես նայել։ Կարող եմ նայել եմ, բայց չեմ հիշում։ Вообще բան չեմ հիշում։ Արդեն լավ չի, բայց Տեսնում եմ լավ չես պատրաստվել։ Բայց անցնենք առաջ։ Քանի երկրի ֆուտբոլիստներ են հանդես գալիս Նոայի կազմում։